Ես հիմա ուզում եմ խոսել Թրամփը ballroom է կառուցում, հանդիսասրահ է կառուցում շատ խոշոր եւ արևելյան մասը Սպիտակ տանը, որ 1902 թվին կառուցվել էր, փլեցնում են, նախ պետք է այս երկրում ուզում է Սպիտակ տանը լինի կամ ուրիշ տեղ պետք է գնալ այդ քաղաքից իրավունքներ վերցնել, որ մի բան պիտի փլվի կամ պիտի կառուցեք, իրավունքների պետք ունի, այսինքն չի տարբերում, որ նախագահն է, Սպիտակ տունն է, բոլորը այդ օրենքներին պետք է մասամբ հնազանդվեն։ Իսկ նախագահը այդ իրավունք չի վերցրել փլեցնելու, երբ հարցում են, ասում են հետո կանեն։ Գծագրությունը, ինչ որ հատակագիծը, ինչ որ պատրաստեն են, ասում են դա նաև կներկայացնենք։ Ամենայն դեպս ոմանք բողոք ունեն, որտեղ սա պատմական շենք է։ Դուք եթե Գլենդել լինի, ուրիշ քաղաքներում շատ արժեքավորում են պատմական շենք։ Գիտեք, հայեր այստեղ բնակարաններ էին գնել եւ գալիս են տեղակ չեն, հետո ուզում են պատուհանը, հայեր ուզում են ամեն ինչը նորոգեն, գեղեցկացնեն։ Պատուհանը օրինակ հենց Գլենդելում կամ Բերբանկում չի տարբերում։ Պատուհանը ուզում են փոխեն, քաղաք գալիս է Սիթին, ասում է, որ դու այդ պատուհանը չես կարող փոխես, միայն նույն ձևով պատուհանը պիտի փոխվի, որովհետև այս շենքը պատմական շենք է եւ այսպես։ Բայց այստեղ տեսնում ենք նախագահը բոլորը քանդում է եւ նոր շենք պիտի կառուցվի։ Ես այստեղ հիմա ուզում եմ ձեզ ցուցադրել, որպեսզի տեսնեք, տեսնում եք Բոլդոզերը քանդում այդ շենքը, այսպես աշխատանքն եք տեսնում, այս տարածքի մեջ, որը կոչվում էր արևելյան տարածքն է, Սպիտակ տանը, սովորաբար առաջին կանայք էին, որ նախագահների կինն է, որ այդտեղ հաճախ իրենց գրասենյակն է, իրենց տարածքն է։ Տեսնում եք այս շենքն է, ինչ որ աշխատանք արդեն սկսվել է, քարտեզ կա իր ձեռքում կամ հատակագիծ կա ավել շուտ այդտեղ։ Հիմա 1902 թվին կառուցվել էր այս արևելյան մասը, 1942 թվին այդտեղ նախագահ Թրումենի ժամանակ նորոգեցին այս արևելյան մասը, First Lady-ների գրասենյակը այդտեղ է լինում եւ այսպես տեսնում եք ամենամեծ նորոգումը մտցրեք Ժակլին Քենեդի, նախագահ Քենեդի կինն էր, որ այդտեղ մեծ փոփոխություններ բերեց, այսինքն ներքին փոփոխություններ։ Իսկ Հիլարի Քլինթոնը հիմա ասում է, նախագահ Թրամփը ասում է, որ ուզում է իր տունը նորոգում կատարի, սա իր բնակարանը կամ իր տունը չի, այլ ժողովրդի տունն է, ասում է այս մասին Հիլարի Քլինթոնը։ Միաժամանակ Հիլարի Քլինթոնը, երբ որ առաջին կինն էր, երբ Բիլ Քլինթոնը նախագահ էր, այդտեղ էր իր գրասենյակը։ Եվ այսպես տեսնում եք, ասում է, սա ժողովրդի բնակարանն է, որ չէ իրենը եւ ինքը այսպես destroying կամ վերացնում է դա։ Historic preservation այս կառավարական հաստատություն է, որ նրանք նաեւ ասում են, որ կանգնեցնեն այս demolition-ը կամ փլեցնելը կանգնեցնեն, որովհետեւ պետք է ներկայացնեն ինչ է տեղը գալիս եւ ինչ պիտի լինի, հետո այսպես աշխատանք կատարեն, այստեղ տեսնում եք այդ National Trust Historic Preservation-ն ասում, որ ինձ ասած է կապվում է կառավարության եւ իրենք ասում են մենք մտահոգված ենք այս ballroom-ը կամ հանդիսասրահը, հանդիսներ կազմակերպելու այնքան մեծ է, որ ես ցեզ պիտի ցույց տամ, որ ինքը Սպիտակ տունը միցև երևելի չի լինելու, եթե այս ինչ որ ծրագրված է նախագահը ծրագրում է եւ այստեղ
տեսնում եք ցույց է տալիս հատակագիծը, ասում են սա սխալ կլինի, մտահոգություն են հայտնում, այս սրահը իհարկե 1000 հոգի մարդ, երբ որ հրավիրեն, կարող են այնտեղ ճաշասրահ է օգտվեն։ Հիմա տարբեր անձիկ տարբեր արտահայտություններ են անում, օրինակ 750,000 մարդու տուն են ուղարկել կառավարական աշխատանքները իրենք ուտելիք չունեն։ Օրինակ այս Republican սենեթերը North Carolina-ի սենեթերն է, որ ասում է փոխարեն զբաղվենք այս որ աշխատանքը ինչ է լինելու, այս դեմոկրատ ռիփաբլիկանները չեն համաձայնվում, նախագահի կենտրոնացումը սևեռված է այդ պալատ կամ տարածքը սարքելու, իսկ ռիփաբլիկանների ներկայացուցիչների տան խոսնակն է, որ այսօր արտահայտվեց, որ շատ գեղեցիկ շենք է լինելու այդտեղ, պատվապեր շենք է լինելու եւ այսպեսով բոլորս կարող ենք այդտեղ լինենք։ Հիմա եթե նայում եք այդ ծվածևի մեջ դեղին գծի մեջ այդ շենքն է, որ ավել բարձր է լինելու, քան թե սպիտակ տան տարածքը, ուր որ նախագահի գրասենյակն է եւ օգնականները բոլորը այդտեղ նստում են, այսպես տեսնում եք, շատ խոշոր մեծ շենք է կառուցվելու այդտեղ, այսպես տեսնում եք իրեն օրինակը տրված է նախագահի սեղանին, որ ինչպես է փոփոխությունը ինչ է լինելու։ Ինչ ձեզ ասացի, սպիտակ տունը հին շենք է, հիստորիկ շենք է։ Հիմա National Trust, որ historic preservation, որ պահպանվի այս, որ ասացի նորից կառավարական է, նամակ է գրել նախագահին, որ այսպես տեսնում եք, որ այս շենքը տեղինով հիմա տեսնում եք, որպեսզի ինչ որ քիչ առաջ ցույց է տալիս, տեսեք այսպես սպիտակ տունն է, որ աշխարհով մեկ ճանաչված է, սպիտակ տունը իր ձևով, ինչպես որ կա, այսինչ որ ուզում են կառուցեն, տեսնում եք խոշոր է լինելու, սա 55,000 square foot է, սպիտակ տան այս տարածքը, այս մասի 55,000 square feet է, մտածեք 5500 քառակուսի մետր, իսկ հիմա ինչ որ կառուցվում է 90,000, այսինքն 9,000 քառակուսի մետր է լինելու, որ ավել խոշոր է լինելու, ծածկում է մասամբ սպիտակ տան այդ գեղեցկությունը, նրանք որ բողոքում են, այսպես են արտահայտվում։ Ես մի տաթար վերցնեմ, երբ վերադառնամ նախագահ Թրամփի հրամանով մեկ նավակ ռմբակոծեցին, որ ասում էին թմրեցուցիչներ են բերում, ծրագիրը հովանավորում է Central Avenue Pharmacy հովանավորում է ծրագիրը։ Այստեղ տեսնում եք հեռախոսահամարը գտնում է Կալիֆոռնիա փողոցի վրա, Brand փողոցի հատմանկետին շատ մոտ է, իսկ իրենց նոր կենտրոնը բաց են անելու մի քանի օրից հետո Sunland քաղաքում։ Եթե դուք ապրում եք Sunland Tahanga, Silmar, Simi Valley, ուրեմն այնտեղ կարող եք սա հեռախոսահամարն է լինելու, շուտով բացվելու է, ձեր տեղերը կարող եք այդտեղից վերցնել կամ զանգահարեք իրենց բերեն ձեր տանը հասցնեն։ Ալեքս Արոնյանն է հովանավորում ծրագիրը եւ ձեզ առաջարկում, եթե Դուբայում կամ Դուբեյում ցանկություն ունեք բնակարան կնելու ապարտման, այսինքն կոնդոմինիում կամ առանձնատուն կնեք, կարող եք իր հետ խորհրդակցեք։ Դուք ոչինչ չեք վճարում։ Խորհրդակցությունը բնականաբար անվճար է եւ եթե նաեւ այնտեղ տարածք կնեք, դուք ոչինչ չեք վճարելու, վաճառողը պիտի վճարի իրեն։ Կարող եք շատ հանգիստ իր հետ խորհրդակցեք այդ մասին։ Ծրագիրը հովանավորում է ESA Quality-երն է հովանավորում ծրագիրը։ ESA Quality-երը եթե սերվիս ցանկություն եք սերվիս անել ձեր air conditioner ընդամենը $89 է։ Իսկ եթե հարկավոր եղավ unit-ը փոխել, նոր air conditioning-ի unit տեղադրեք, repair, maintenance, բոլոր այդ աշխատանքները այստեղ կարող եք զանգահարել։
Orange Shipping հովանավորում է ծրագիրը։ Orange Shipping-ը գտնվում է այստեղ ասեն տեսնում եք Sherman Way North Hollywood-ում է գտնվում։ Եթե մի ծանրոց այնտեղ իրենց հանձնեք, մյուս ծանրոցը կեսքին եք վճարելու։ Եթե $42 մի ծանրոց պիտի ղրկեք Հայաստան, 2x-ը կես գնով $21 կարող եք երկրորդը ղրկել։ Ծրագիրը նաև հովանավորում է Caravan ռեստորանն է հովանավորում ծրագիրը։ Caravan ռեստորան գտնվում է Glennox փողոցի վրա, Grand View փողոցին մոտիկ է շատ։ Ամեն օր ճաշ են առաջարկում 7 օր, իսկ շաբաթ եւ կիրակի առավոտյան սկսյալ ժամը 8-ից մինչեւ երեկո, մինչեւ երբ բաց են, այնտեղ կարող եք հարիսա ուտել։ Երկու տեսակ մսից, հարիսա կամ այսինքն տավարի մսից կամ թրջունի մսից հարիսա պատրաստված, որը որ ցանկություն կունենաք, երկուսը ունեն ձեզ համար։ Ծրագիրը հովանավորում է նաև Մարգանյան փաստաբանական գրասենյակն է հովանավորում, եթե դուք վարձակալ եք, վարձել մի բնակարան, պետք է բնակելի լինի։ Եթե այնտեղ մրջուն կա, միջատներ կան, պահարան բացում եք միջատ կա, մուկ կա այդ բնակարանում, դա բնակելի չի։ Դուք ոչինչ չպիտի վճարեք, խորհրդակցեք փաստաբանի հետ։ Եթե կարողացավ ձեզ համար գումար վերցնի, այդ ամիսները, որ բնակելի չի եղել, բայց դուք մնացել եք այդ տարածքի մեջ, հետո իրեն կվճարեք, կվերադառնա։ Դուք ծրար եք ստացել գալիք այս նոյեմբերին ընտրությունը տեղի ունենում։ Բոլորը նրանք, որ գրանցված են, պետք է տանը ունենան սա։ Եթե չունեք, այսինքն գրանցված չեք։ Եթե Գլենդել եք ապրում, կարող եք գալ այստեղ, մենք ձեզ գրանցենք, որպեսզի կարողանաք ընտրության մասնակցեք։ Ամենայն դեպս ինչ կա միջում այս ծրարի մեջ, հետ վերադարձ ծրարն է, որ ստամպը կամ նամակադրոշը տրված է, դուք բան չպիտի անեք։ Մյուս կողմը շատ կարևոր է, եթե ուզում եք քվեարկեք, քվեաթերթի քիչ հետո կտեսնեք այստեղ տեղադրեք, այստեղ պիտի ստորագրեք։ Ինչ է նյութը, ինչի վրա է քվեարկում։ Առաջարկություն 50-ը ասում է, որովհետև Տեքսասում 5 փոխեցին ամեն ընտրատարածքները, որ 5 ավել Republican ընտրվի, այստեղ նահանգապետ Նյուսոմը տարածքները ուզում է փոխի, որ 5 ավել դեմոկրատ ընտրվի, որ երբ գնում են ներկայացնեի տուն, նրանք 5 ավել Republican ունեն, այստեղ 5 ավել դեմոկրատ լինի, որ համահավասար լինի։ Իսկ ինչ է, հարցը ինչ է։ Եթե դուք կառավարությունից, ամեն բոլոր սա հարցը գալիս է, որ եթե դուք կառավարությունից օգնություն եք ստանում, հատկապես food stamp եք ստանում, SNAP հիմա կոչում են։ Եթե food stamp եք ստանում, որոշ մարդիկ գումար են ստանում ուտելիքի, եթե դուք այստեղ կոչվում է մեդիկալ է կոչվում, եթե մեդիկալ ուզում են կրճատեն, դեմոկրատները չեն ուզում թողնեն կրճատեն։ Ուրեմն եթե դուք ընդհանուր կառավարությունից օգնություն եք ստանում, ձեզ համար հարմար է այո ասեք։ Եթե չէ, դուք աշխատող եք, հարկ եք վճարում, ավել հարմար կլինի ոչ ասեք այս հարցին։ Նաև նրանք, որ 22 միլիոն մարդ կա Կալիֆոռնիայում, Ամերիկայում կներեք, որոնք շատ քիչ, ես ծրագիրը կիրակի օրը պիտի կատարեմ, որ շատ քիչ գումար են վճարում, կառավարությունը $27,000 կառավարության ծախսի է նայում, որ այդ առողջապահական ապահովագրությունը տան հանձին, նրանք որ եկամուտը քիչ է եւ կառավարությունը իրենց օգնում է։ Անձը ինքը կարող է 2000 տարեկան տա կամ 3000 տարեկան տա, բայց մոտարապես 20 քանի հազար դոլարը կառավարությունն է վճարում։ Եթե դուք այդպես է ապահովագրություն ունեք, կառավարությունից օգնություն եք ստանում, բնականաբար ձեզ համար այո ավել է։ Դուք բիզնես ունեք, հարկ եք վճարում, աշխատում եք միտեղ, լրիվ հարկ պիտի վճարեք, ձեզ համար հարմար է ոչ ասեք, որը ձեր ցանկությունն է, այդպես քվեարկեք, միայն քվեարկեք, որտեղ ոչ ոք չգիտի դուք ինչ եք քվեարկելու, բայց գիտեն, որ հայերը քվեարկության մասնակցում են, թե չեն մասնակցում, կամ որևէ ուրիշ անձ,
մասնակցում է ընտրության, թե չի մասնակցում, բայց չգիտեն ինչպես է դուք կվիայելու։ Դրա համար մտահոգություն չպիտի լինի։ Ես հիմա ուզում եմ խոսեմ Pacific օվկիանոսի, խաղաղական օվկիանոսի վրա նախագահ Թրամփի հրամանով միշտ այս ռմբակոծումը Վենեսուելայի երկրի շրջափակում էր լինում։ Այս անգամ Pacific օվկիանոսի վրա նախագահ հրաման է տալիս եւ ասում են, որ թմրեցուցիչ են տանում։ Ռմբակոծում են այդ նավակը, 2 հոգու սպանում են մեղադրանք այս պաշտպանության նախարար Հեքսետ տեսնում եք, որ հիմա կոչվում է պատերազմի նախարար իհարկե, եւ այսպես ռմբակոծում եւ այս մինչ հիմա 36 հոգի այսպես ռմբակոծել են, մահացել են, տեսնում եք այստեղ հոկտեմբեր 21 եւ նրանից առաջ։ Առաջին անգամ սեպտեմբերի 2-ին էր, երբ նման աշխատանք սկսվեց եւ այստեղ նախագահն է ասում է, որ մենք ռմբակոծել ենք, որովհետեւ Կոլումբիայից, Էկվադորից, այսպես ուրիշ տեղից Վենեսուելայից դրագ է գալիս այստեղ, քանի որ Վենեսուելան այդքան դրագ չունի, ինչ որ Կոլումբիա եւ Էկվադորը։ Այս օդանավն է, որ հոկտեմբերի 15-ից է ցույց տվի ռմբակոծող օդանավներ B-52 ամենամեծ օդանավը ռմբակոծման, որ Ամերիկան ունի, որ Վենեսուելայի շրջանում Երևան եկան, որովհետև եւ նախագահը ասում է, այստեղ տեսնում եք հիմա քիչ 70% կոկեյնը Pacific այս տարածքից է գալիս Ամերիկա եւ ոչ թե Վենեսուելայից, բայց ամենայն դեպս այսպես տեսնում եք։ Նախկինում այսպես էր, որ այս Coast Guard-ը գնում էր եւ ձերբակալում էր։ Այստեղ տեսնեք դրագ են տանում այդ ծանոթները եւ երբ տեսնում են Coast Guard-ը հետևում է իրենց, ծովն են թափում, որպեսզի երբ որ ձերբակալեն, որևէ փաստ չկա, բայց հիմա այսպես այս Secretary of War, այստեղ տեսնում եք Հեքսեթի հրամանով այդ ռմբակոծումները տեղի ունենում, իհարկե նախագահի հրամանով է, պաշտպանության նախարարը չի կարող այդպես մի աշխատանք անի, եթե նախագահը թույլ չտա իհարկե։ Ամենայն դեպս նաև նախագահ Թրամփը ասել էր, որ Մադուրոն, որը Վենեսուելայի նախագահն է, ցանկություն չունի նա այնտեղ շարունակի եւ ասում է մեր CIA լրտեսները թաքնված աշխատանք են տանում երկրում։ Իսկ նախագահը երկրի ասում են նորություն ասեք, սա CIA-ը Հյուգո Շավեզի ժամանակվանից մինչև հիմա այդպես խափանարար աշխատանքներ են կատարում այդ երկրի մեջ։ Ես ուզում եմ խոսել նախագահ Թրամփը բարգացած է նախագահ Պուտինի վրա, որտեղ Պուտինը անընդհատ նախագահի հետ տելեֆոնով խոսեց, հանդիպեց Ալասկայում, բայց պատերազմը շարունակվում է։ Այսօր նաև արտասահմանում երկու արտգործ նախարարները Ամերիկայի, ուրեմն եւ Ռուսաստանի Լավրով արտգործ նախարարը եւ Ռուբիո Ամերիկայի արտգործ նախարարները իրար հանդիպեցին, խոսեցին եւ նա ասել է, որ աշխատանք շարունակվի մինչեւ այնտեղ, որ մենք ծրագրել ենք եւ մինչեւ այն ժամանակ, որ մեր այդ ծրագրերին հասնենք եւ վստահություն ստանանք, որ այսպես էլ մտահոգություն չպիտի ունենանք Ուկրաինայի մասին։ Ուրեմն մինչև այն ժամանակ, որ իրենք ծրագրերն են, առաջ խաղացումը դեռ կշարունակվի։ Երևի դրա համար է, որ անընդհատ հետաձգում է նախագահ Պուտինը Թրամփի հետ հանդիպելու եւ այդ բերումով նաեւ իր քիչ հետո կտեսնեք խոսնակը Պուտինի տեսնեք ինչ է ասում եւ հանդիպումը հետաձգվելու է։ Իսկ խիստ նախագահը, որովհետեւ իրեն անընդհատ ասում են, որ Tomahawk missile,
հզոր հրթիռ ունի Ամերիկան, որ կարող է Ռուսաստանի մեծ հարված դժվար կացության մեջ տնի Ռուսաստանին, Ուկրաինան ցանկություն ունի ունենալու, նախագահ Թրամփը չի հանձնում, այդ պատճառով երևի մի երկու խիստ պատժամիջոց է նկատի առել, երկու նավթի ընկերություն, որ Ռուսաստանը իր եկամուտը մեծ մասամբ նավթի արտադրանքից է, որ եկամուտ ունի Ռուսաստանը, կարողանում է շարունակել պատերազմը, այդ երկուսին պատժամիջոցներ է նկատի առել նախագահ Թրամփը։ Ես հիմա այստեղ ուզում եմ ձեզ ցուցադրել, այստեղ տեսնում եք ռմբակոծում է, մեկ դպրոց են ռմբակոծել Ուկրաինայի, այսինքն փոքրիկ երեխաների 5-6 տարեկան, 3 տարեկան երեխաների դպրոցն է, ինչ որ ռմբակոծված է այստեղ տեսնում եք։ Սա հանդիպումն է անցյալում եւ այսպես ռմբակոծումները ինչ որ տեղ շարունակում է։ Թամահակ միսայլն եք տեսնում, որ ասած Ուկրաինան ցանկություն ունի ունենալու, նախագահ Թրամփը դեռ թույլ չի տվել հանձնեն իրենց։ Այսպես տեսնում եք։ Հիմա այստեղ Պեսկովին եք տեսնում խոսնակը նախագահ Պուտինի, որ ասում է մենք բան չենք հետաձգել, մենք մի օր չէինք ճշտել, որ հիմա հետաձգած լինենք, այսպես տեսնում եք։ Եվ նախագահ Թրամփն ասում է այդ բերումով, ուրեմն պատժամիջոցներ է լինելու երկու խոշոր նավթի Ռուսաստանի ընկերությունների դեմ։ Այդտեղ տեսնում եք Ռոզնավտը եւ Լուկոյլ, երկու ամենախոշոր նավթի ընկերությունն է Ռուսաստանի, որ այդ նախագահ կամ արտգործնախարարությունն է, որ ասում է Ռուսաստանը լուրջ չի վերաբերվում, որպեսզի խաղաղություն տեղի ունենա այդ տարածքում, այսինքն այս պատերազմը ավարտի բերեն։ Ինչ ձեզ ասացի, արտգործնախարարները հանդիպել են եւ որևէ խոստում Լավրովը չի տվել, որ այս պատերազմը ավարտի է գալու։ Ես ուզում եմ հիմա խոսել անօրինականների մասին, որ Նյու Յորքում, գիտեք, ICE, Immigration եւ Customs Service Enforcement, Նյու Յորքում 9 անօրինականներ, իհարկե ուրիշների նաեւ ձերբակալել են 9 անօրինականներ, որ տեսել են, որ ոչրագործություններ են կատարել, իրենց երկրից արտաքսել են, նորից վերադարձել են տարբեր ճանապարհներով, այսօր այսպես էր, բայց ժողովուրդ դուրս է գալիս, չի թույլ տալիս, որ այդ ոստիկանությունը իրենց աշխատանքը կատարեն։ Հիմա ես այսպես ուզում եմ, այստեղ ուզում եմ ցույց տալ Նյու Յորքում տեղի ունեցող այնտեղ Canal Street է կոչվում, շատ հայտնի փողոց է սա Նյու Յորքում, այսպես տեսնում եք։ Սա սովորական մարդիկ գալիս են կռվում։ Այս 9 օգուն է, որ ձերբակալեն, իհարկե ուրիշների ձերբակալներն են, բայց հատկապես այս 9 ռեկորդ ունեն, ոմանք ոչրագործ են, գող են եղել, մարդասպան կա մեջները, այսպես տեսնում եք ժողովուրդն է, որ կանգնում է, չի թույլ տալիս ոստիկանությունը կարողանան ձերբակալեն։ Եվ Նյու Յորքի Attorney General-ը ասում է ժողովրդին, որ դուք նկարեք, որովհետև երբեմն այս ոստիկանությունը անօրինական գործ է անում, ձերբակալելը օրինական է իրենց համար, բայց անօրինական երբեմն իրենց, տեսնում եք ձերբակալման ժամանակ, երբեմն իրենց վայր են գցում, երբեմն ոտքով սեղմում են մեջքի վրա, կոկորդի վրա, այսպես տեսնում եք տեղի ունեցող դեպքերը։ Մեկ անձնավորություն, որ տեսնում եք սրանք domestic violence, այսինքն անձիկ իրենց տան մեջ ընտանիքի հետ կռվել են եւ ուրիշ խնդիրներ են ստեղծել, դրանց են ավել շատ drug trafficking, drug վաճառողներ են, կառավարությունը ասում է մենք սրանց ենք ձերբակալում։ Մեկ անձնավորություն, որ նկարում էր բոլորը եւ սայթի վրա էր տնում, Փարիս անունով, նրան նաեւ ձերբակալել են, նա տեսնում եք նկարեն է, որ այստեղ ոստիկանությունն է, այնտեղ
ձերբակալում են, բոլորը սայթի վրա էր տնում, լայվ ցույց էր տալիս, այդ անձն է, ինչ որ ձերբակալել են, իրեն նաև այստեղ տեսնում եք այդ վիդեո թեյփ անող անձնավորությունը, սայթի վրա տնողը, բոլորը սրանք իր նկարներն են կամ վիդեոներն են, նրան նաև ձերբակալել են Նյու Յորքում։ Ես պիտի դադարեցնեմ, երբ վերադառնամ դադարից, շարունակեմ մեկ անձնավորություն, որ նավակով գնում է օվկիանոս, այդ նավակը հրդեհվում է, տեսենք հետո ինչ եղավ, ծրագիրը հովանավորում է, Շահին Թուրն է հովանավորում ծրագիրը։ Բրազիլիա, Արժանտինա կարող եք այցելության գնալ այդ երկրները, տեսնում եք այստեղ 15-ից նոյեմբերի մինչև նոյեմբերի 24-ն է, ասացի Բրազիլիա, Արժանտինա կարող եք գնալ, տոմսերի համար զանգարեք այս հեռախոսահամարին։ Ուրիշ թուրեր նաև ունեն Եվրոպայի եւ ուրիշ տարածքների համար, մանրամասնությունները իրենցից հարցրեք։ Ծրագիրը հովանավորում է դոկտոր Բարսեղյան եւ դոկտոր Մահտեսյանը հովանավորում են ծրագիրը։ Ատամնաբույժներ են, որևէ հարց ատամի հետ ունեք, իրենց զանգահարեք։ Իրենց հեռախոսահամարը այստեղ տեսնում եք, Ալիվ եւ Գլենոքս փողոցի հատման կետում են գտնվում։ Ծրագիրը հովանավորում է Vivaldi Venues եւ Catering հովանավորում է 3 սրահներ ունեն, 120, 150 եւ 300 տարողությամբ։ Հարսանիք կնունք նշանտրեք, բոլորը կարող եք կատարեք այստեղ, նաեւ հոգեհաց կարելի է տալ այդ սրահներից մեկի մեջ։ Իսկ ամեն օր շաբաթ 7 օր ճաշ են առաջարկում ձեզ, գնաք այնտեղից վերցնեք կամ պատվիրեք, իրենք կբերեն ձեր տանը։ Ծրագիրը հովանավորում է Prime Med Pharmacy հովանավորում է ծրագիրը։ Գլենոքս փողոցի վրա է գտնվում եւ Highland փողոցի ճիշտ հատման կետում տեղերը կարող եք իրենցից վերցնել կամ իրենք բերեն ձեր տանը 818 600 777 հեռախոսահամարն է ձեզ մոտ նշանակեք։ Չոփուրյան փաստաբանական գրասենյակն է հովանավորում ծրագիրը, բոլորը փաստաբաններ են ընտանիքով, տեսնում եք Հակոբ Չոփուրյան եւ դուստերը իրենը փաստաբաններ են, սա հեռախոսահամարն է, ձեզ են առաջարկում, եթե ավտովթար ունեցաք, ակսիդենտ ունեք, զանգարեք այս պաստառի վրա երևացող հեռախոսահամարին։ Երևան Shipping հովանավորում է ծրագիրը, ծանրոց պիտի ղրկեք Հայաստան, ղրկեք օդանավով, իրենք առաջարկում են $2.99 փանդը։ Տեսնում եք այստեղ օդանավով $2.99։ Իհարկե նավի միջոցով նաև կարող ղրկեք, բայց սա ամենաէժանն է, որ որևէ տեղ կարող եք գտնեք։ Իսկ գումարը, եթե Հայաստան ցանկություն ունեք ղրկելու, 1% եք վճարում, $100 ղրկեք, $1 եք վճարում, $500 ղրկեք, ընդամենը $5 եք վճարում, եթե Երևան եք ուղարկում այդ ձեր գումարը։ Երկու կենտրոն ունի Lancashire փողոց North Hollywood, Glendale-ում, East Palmer եւ Adams փողոցի հատման կետում է գտնվում կվերադառնա։ Massachusetts նահանգի Cape Cod, որը շատ գեղեցիկ ասում են տարածք է ծովափ է, որ Քենեդիները այդտեղ վիլաներ ունեն, նախագահ Օբաման այդտեղ վիլա է առել նախկին նախագահան եւ ահա այսպես մի անձնավորություն նավակ ունի 30 ֆիտ 9 մետրանոց ու գնում են օվկիանոսը, իրենք քնած են դինում, այդ նավակը հրդեհվում է, կրակ է բռնում։ Այս շունը, որ իրենց հոտառությունը տասնյակ անգամ, 100 անգամ մեզանից ավելի լավ է, արթնացնում է իրենց ու հեռացած են լինում, ափից հեռացած են լինում եւ հազիվ իրենց ջուրն են նետում, բայց եւ կարողանում են լողալով գան ափ։ Հիմա ես այստեղ ուզում եմ ձեզ ցույց տալ, գալիս են հասնում են ափ, գնում են այդտեղ տարածք են գտնում, հեռախոս չունեն, ոչ չունեն, տարօրինակ մի տեղ է Mayday նախապես, երբ որ հրդեհված էր նավակի մեջ աշխատում է տեղեկություն տա, բայց հետո պիտի ջրի մեջ թռչի, ուրեմն չեն կարողանում իմանան հիմա ուր գնաց։ Sullivan Family, տեսնում եք այդտեղ ուրբաթ օրն էր, սա այս դեպքը անցյալ ուրբաթ օրն է
պատահել Cape Cod տեսնում եք այդտեղ 30 ֆուտ բոթն է ամենայն դեպս իրենք կարողանում են փախնել հիմա իհարկե վերադարձել են փախնում են տեսնում եք այստեղ իրենց հետո գալիս են այդ կղզիից տանում են իրենք հազիվ իրենց հասցնում են այս սենյակը եւ մնում են այդտեղ բայց հնարավորություն չունեն մեկին տեղեկություն տալու այդ մրինները երբ որ տեսնում են կիսած մնաց գնում են եւ բոլոր այդ նրանք որ նավակ ունեն այդ շրջանում իրենց ասում են որ դուք էլ նայեք տեսեք այսպես մի նավակ որը հրդեհված է այդ անձիկ որ նավակի մեջ են տեսնեք գտնեք թե ոչ ամենայն դեպս իրենք լողալով կարողանում են հասնեն ափն են հասնում բայց շունը դժբախտաբար իրենց փրկում են բայց շունը զոհ է դառնում այս դեպքին բայց փրկում է իրեն տերերին ես ուզում եմ շարունակել մեկ տրաքի semi truck է սա խոշոր այդ տրակներից է որ բեռ է տանում ակսիդենտ ունեցավ 10 ֆրիվեյի վրա մեր արևելքում ես ձեզ ասել էի իսկ հիմա dashcam վիդեոն կա որ մասամբ տեղեկություն է տալիս հիմա բանից դուրս է գալիս որ երկու մեծ տրակներ եւ 6 մեքենաներ այդտեղ ունեցան դժվար կացություն ակսիդենտի մեջ մտան 3 հոգի մահանում է անմեղներ եւ 4 հոգի խիստ վիրավորված են հիվանդանոցում ես այստեղ ուզում եմ ցույց տալ հիմա այս dashcam-ը ցույց է տալիս իր մեքենայի որ ինչպես գալիս է տեսնում եք տրակներն են եւ մեքենաներ ինչ որ վնասվել են հիմա բացահայտեցին որ վարորդը տրակի որ պատճառն է դարձել այս դժբախտությանը խմիչք է օգտագործած եղել եւ դրակ եւ կոնտրոլը իրեն այդպես չի ունեցել եւ պետք է դատավարության տան այս մեղադրանքների manslaughter vehicular manslaughter պետք է դատի տան իրեն բայց այն զոհերի համար տարբերություն շատ չի լինելու ես ուզում եմ նաեւ ցույց տալ ձեզ տեսեք տրակի վարորդ որ բախտավոր է մեկ կամուրջի վրա է այս տրակը Dallas Texas-ում է պատահում մասամբ մի քիչ վնասում է վարորդը բայց մի ուրիշ դեպք չի պատահում եւ ինքը կարողանում է տնօրին երբ որ իրեն գալիս են փրկում են տեսնում եք տրակը տեսեք որտեղ է կանգնած իրեն օգնում հանում են այդտեղից ապահով ձևով իրեն հեռացնում են տրակից ինչ որ այստեղ տեսնում եք իսկ wire theft կամ այս պղինձից wire-ները խիստ արժեք ունեն վաճառում են կողերը գնում են կողանում են պատկերացրեք ահագին այդ wire-ը ինչ որ կողացել են կարողա տանեն վաճառեն $9,000 մեկ օրինակը ձեզ տվել էի անցյալում որ այս downtown-ում պատահել է նոր կամուրջ էին սարքել այդ վայրները կտրում են եւ լրիվ տարածքը մթության մեջ էր մնացել պատկերացրեք $9,000 $15,000 վաճառում են այդ պղինձի վայրները որ կտրատում են իսկ հարյուրավոր հազարավոր դոլար հարկավոր է որ նորից վայրը գնեն եւ նորից աշխատավորը կա գնա այդ քեբլները տեղադրի հիմա այստեղ տեսնում եք այս Tesla մեքենաների սա charge անելու տարածք է մարդիկ գնում են իրենց մեքենան կանգնեցնում են հետո իրենք գնում են մի տարածք միացնում են գնում են կես ժամ հետո մի ժամ հետո վերադառնում են կողն եկեն է այստեղ նաեւ այդպես կա ուզում եք կտրի հիմա նայեք տեսեք հետո ինչ է նաեւ իրեն պատահում այստեղ տեսեք կտրում է այդպես կայծակից վախեցած փախնում է բայց արդեն վնասը հասցրել է հիմա ուրիշ տեղ քանի տեղ է կողացել ինչ արել տեսնում եք այս EV station-ներն են որ մարդիկ գնում են իրենց էլեկտրիկ մեքենաները charge անեն ես մի տաթար վերցնեմ երբ վերադառնամ տաթարից մեկ Լուվրի մասին թանգարանի մասին խոսեմ այս ծրագիրը հովանավորում է Դոկտոր Parker Ջահանգիրն է հովանավորում ծրագիրը եթե ալերգի կամ ասմա ունեք այստեղ զանգարեք
ժամադրություն վերջեք Գլենոքս փողոցի վրա է գտնվում 30 տարուց ավել փորձառություն ունի մասնակետը Hollywood Piano-ն հովանավորում է ծրագիրը Hollywood Piano-ն գտնվում է Pasadena-ում բայց Glendale-ի հարևանության է 100-ավոր դաշնամուր այնտեղ կտեսնեք upright փոքր մեծը օգտագործված նոր $500,000-ից սկսյալ մինչև $500,000 դաշնամուր երկու հարկի մեջ 25,000 square feet դաշնամուրները կտեսնեք Hollywood Piano Դոկտոր Թավանսի աչքի մասնագետն է հովանավորում ծրագիրը եթե ագնոցի կարիք ունեք ձեր ագնոցը պիտի փոխեք աչքի ջուրը հոսում լենզ պիտի տեղադրեք բոլոր աչքին վերաբերող հարցերով այս հեռախոսահամարին զանգեք 7 տարբեր կենտրոններ ունի Glendale-ում 240 Jackson փողոց որ Jackson Colorado եւ Glendale Avenue-ն այդտեղ միանում են իրար այդտեղ է իր գրասենյակը կամ բժշկատունը Raffi's Market-ն է հովանավորում ծրագիրը պատրաստի ճաշ ունեն եթե դուք ժամանակ չունեք պատրաստելու Glenox փողոց Burbank-ում Glendale-ի արևանության է գտնվում Court Furniture-ն է հովանավորում ծրագիրը Court Furniture-ը 100-ից ավել խանութներ ունի նոր մատրես եթե պիտի գնեք անպայման Court Furniture այցելեք տարատեսակ նոր մատրեսներ է առաջարկում նաև գրասեղան սեղան աթոռներ կգտնեք Court Furniture-ում Yugo Shipping հովանավորում է ծրագիրը Yugo Shipping ձեզ է առաջարկում նախ որ գտնվում է Sunset փողոցի վրա Los Angeles-ում հայկական Hollywood-ում այդտեղ է մի ծանրոց եթե վերցնեք վճարեք մյուսը որևէ կին լինի 32, 52 եւ այլն մյուսը անվճար է երկրորդ ծանրոցը անվճար է լինելու մեկը գնում եք մյուսը անվճար է իսկ եթե օթանավով ցանկություն ունեք ձեր ծանրոցը ուղարկեք pound-ը $2.99 է եւ նաեւ Louvre Թանգարանից Ֆրանսիայից ես արդեն հաղորդել էի, որ գողություն է տեղի ունենում $102 միլիոն գողություն է ինչ-որ տեղի ունեցել այդտեղից, այդ թանգարանից իմ այստեղ տեսենք։ Իսկ այնտեղ, այստեղ տեսնում եք ղեկավարն էր, պատասխանատու մյուզեի գալիս է եւ իր հրաժարականն է ներկայացնում բայց չեն ընդունում, ասում են շարունակի մի 10 ամիս էր ինչ-որ աշխատանք սկսել էր շենքը որտեվ շատ հին է ասում են որ security system չեն կարողանում տեղադրեն դրա համար ամենտեղ չկա ամենայն դեպս մի տեղ որ այդ կողքից կողերը մտնում են եւ կողությունը կատարում են այնտեղ տեսնում եք կամերա կա կլորի մեջ տեսնում եք սպիտակ բայց կամերան դեպի ձեր այս էկրանի աչքը ցույց տա ծառված է դեպի ծախը եւ այս գողերը երևում է խիստ ուսումնասիրել են տեսնում եք այս կամերան է չի վերցրել կամերան որ գողերին ավել ճշգրիտ գտնեն տեսնում եք ելարան են տնում աշխատողի հագուստներով գալիս են պատուանը կտրում են մտնում են ներս 3.5 րոպեի 3 րոպե 50 վայրկյանի ընթացքին 102 միլիոն իրեր կողանում տանում են Հիմա մտահոգությունը սա է, որ չեն տանելու այդ թանկարժեք, այդ վզնոց ուրիշ վաճառելու, բաժանելու են եւ եթե ոսկի եւ այլն հալեցնելու են, որ չկարողանան բռնել դրա մտահոգություն ունեն, որ եթե չկարողանան անմիջապես գտնեն, գիտեն, որ Հավիտյանս կորելու այս թանկարժեք ինչ որ ոսկեղենը տարեն են։ Ես ուզում եմ ձեզ ցույց տալ հիմա Վենեսուելայում մի փոքրիկ օթանավ է տեսնում եք այստեղ վայր է ընկնում եւ դժբախտաբար երկու հոգի մահանում են իսկ նաեւ օթանավ վայր է տեսնում եք այստեղ եւ ուրիշներ վիրավորված այսպես տանում են իսկ օթանավ նաեւ շատ օթանավ վերջին ժամանակ վայր ընկել Լաս Վեգասում օթանավ է վայր ընկնում բայց այստեղ դա առաջին նավին օթանավիններ ինչ որ այստեղ տեսնում եք այդ իսկ այս օթանավը ինչ որ տեսնում եք Լաս Վեգասում է
Եվ նաև San Diego-ում օդանավը նստում է փողոցի վրա, տեսնում եք այդ ճանապարհի վրա San Diego-ում իջնում է եւ կարողանում են հեռանալ։ Հարավային Կալիֆոռնիայում նաև դեպքեր է պատահում այս օդանավների հետ, ինչ որ տեսնում եք այստեղ, բայց բարեբախտաբար այս վերջինները ինչ որ ձեզ ասացի, Հարավային Կալիֆոռնիայում, Long Beach-ում նաև այդպես է լինում եւ հաճախ այս օդաչուները կամ ճամփորդ եթե լինում է հիվանդանոց են տարել փոխանցել, հասցրել, որպեսզի խնամք տան իրենց։ Ես ուզում եմ խոսել Amazon-ի մասին։ Amazon-ը ամենամեծ ընկերություններից մեկն է։ Walmart-ը իհարկե ավելի շատ վաճառք ունի, քան թե Amazon-ը, ամենայն դեպս ես միշտ առաջարկել եմ, եթե մի բան կարող եք ձեր շրջանից, Burbank եք ապրում, Glendale եք ապրում, Los Angeles-ում եք ապրում, կարող եք գնեք ձեր տարածքների խանութներից այդտեղից գնեք։ Դա կօգնի ձեր համայնքին։ Amazon-ից բոլորը մենք Glendale, Burbank այս մեր շրջաններում Amazon-ի կենտրոն չկա եւ դրա համար աշխատանքը այստեղից գնում է ուրիշ տեղ։ Օրինակ այս Los Angeles-ի հարավային մասերում եթե գնաք, կտեսնեք խանութները սկսեն են փակվել եւ եթե բոլորը իրենց ինչ որ ուզում են Amazon-ից պատվիրում են գալիս է իրենց տանը, ուրեմն աշխատող այդ հերու տարածքում Amazon-ի համար աշխատում է Riverside, San Bernardino, որտեղ այնտեղ հողատարածք ավելի էժան է, ավելի մեծ տարածքներ կարողանում է գտնի Amazon, օրինակ Glendale-ում տարածք չկա, որ կարողանա կենտրոն բացանի կամ Burbank-ում։ Դրա համար աշխատանք չփախնելու համար դուք օգնեք ձեր համայնքին, բայց ամենայն դեպս իրենք նաև փոխում են ամեն ինչ, մեքենայացված է լինում։ Ես այստեղ ուզում եմ հիմա ձեզ ցուցադրել, տեսնեք ռոբոտը կատարում է այս բոլոր աշխատանքները եւ իրենք ասում են աշխատողները չպիտի մտահոգվեն, որովհետեւ իրենց կարող են սովորեն մեխանիկը դառնան այս մեքենաների եւ մասնակետ դառնան մեքենաների, այսպես են բացատրում եւ այստեղ տեսնում եք իրենց գլխավոր ղեկավարը, որ ասում է AI-ը, Artificial Intelligence-ը այս աշխատանքները կպակսեցնի եւ ավելի ճիշտ efficient կկատարվի աշխատանքը։ Հիմա Amazon-ը տեսնում եք թերթ է, որ կարողացել է գտնել, որ իրենց նպատակն է, որ 75% աշխատանքը դարձնեն AI-ի եւ կոմպյուտերների միջոցով։ Այսպես տեսնում եք օրինակ 600,000 մարդ Amazon-ը կարիք չունի մարդ վարձի, պետք է 600,000 մարդ վարձեր, եթե այսպես ամեն ինչը մեքենայացված չլինի։ Amazon-ը ինչ որ քիչ առաջ նաև ասաց չպիտի ժողովուրդ մտահոգվեն, բայց մտահոգություն է, որովհետև այսպես տեսնում եք 300,000 պատրաստում են, նրանք որ աշխատանքից պիտի անեն, որ մեքենաների վրա աշխատեն, այսպես տեսնում եք բոլորը ավտոմատիկ աշխատում է եւ աշխատողի կարիք չունի։ Ես պիտի դադարեցնեմ վերջավորության ծրագրի ձեզ արջ ցույց տամ։ Այս ծրագիրը հովանավորում է դոկտոր Էբրահիմի հովանավորում է ծրագիրը, եթե թաթի վրա թաթի տակ վերք է, քայլում եք շնչասպառ եք լինում, զանգարեք այս հեռախոսի համարին։ 4 կենտրոններ ունի, Glendale-ում 616, իսկ Colorado փողոցի վրա է։ Jackpot հովանավորում է ծրագիրը։ Jackpot ձեզ է առաջարկում նախ որ ամեն ինչը բերերն հիմա թանգարում խանութը փակվել է Pacific-ի մեջ է եւ ձեզ առաջարկում են տեսնում եք սրանք որևէ սրանք ինչ որ տեսնում եք հատը $1 է ընդամենը ինչ որ այստեղ կա հատը $1 է անպայման այցելեք նաեւ հագուստներ որ խիստ զեղչված է գինը Jackpot Pacific փողոց Ծրագիրը հովանավորում է Սոնաֆե տարեցների կենտրոնն է հովանավորում։ Իրենք բաս ունեն, մինի բաս ունեն, եթե ցանկանում եք այս տարեցների կենտրոնը գնաք, իրենք ձեզ կտանեն ու կվերադարձնեն։
Անաշեգիֆտն է ովանավորում ծրագիրը ձեզ է առաջարկում, եթե դուք առևտուր անեք անաշեգիֆտում $50 եւ ավելի, այս կշերքը անվճար է կստանալու։ Այստեղ օրինակը ես ունեմ, այս կշերքն է ինչ որ անվճար կստանաք։ Անաշեգիֆտ 1937 West Lennox փողոց կվերադառնա։ Ինչ որ տեսնում եք այստեղ Encino քաղաքում freeway-ին շատ մոտ է, գիտեք Encino-ում մեծ տարածքներով բնակարաններ կան, թանկարժեք բնակարաններ կան։ Ամենայն դեպս արջը եւ իր ծագերը եկել են, ահա այսպես, այս արջը նշանադրված է անցյալում եւ այդտեղ եթե կարողանում եք տեսնեք արջին, հիմա ոստիկանությունը այդտեղ փակել է այդ շրջանը, բայց սպասում են որ ինքը իջնի եւ թողնի գնա այս արջը եւ Department of Fish and Wildlife եկել են այդտեղ, տեսնում եք այդտեղ պոլիսի մեքենաներն են, փողոցը փակել են եւ այդ կենթանիներին կապող այդ Department of Fish and Wildlife-ից այդտեղ են որ ուսում տեսնում եք մեջտեղում արջին իրեն հետ կոր չունեն ժամերը այդտեղ է մինչև հույս ունեն որ կիջնի ծառից ու կգնա հիմա տեսնենք ինչպես է ավարտվելու այս փորձը ինչ որ կատարում են ծրագիր եկավ իր ավարտին ձեզ կհանդիպեմ վաղը մի շնորհ հանդիպում